Ես ուզում եմ կարճ հայտարարություն անել Արցախում տեղի ունեցող գործողությունների եւ արկա իրավիճակի վերաբերյալ։ Եվ ուզում եմ տեղեկացնել, որ իբրև մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ իմ միջազգային գործընկերների ուշադրությունն եմ հրավիրել այն առնչությամբ, որ մարտի 6-ից սկսած ադրբեջանական զինուժը հետևողականորեն հրետակոծում է Արցախի մի քանի բնակավայրեր եւ այսօր առավոտյան անգամ խաղաղ բնակիչ է վիրավորվել իր տան բակում գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնելիս, ինչը արդեն նշանակում է, որ խաղաղության դարաշրջանը կամ այսպես ասած խաղաղության թեզերը որևէ կերպ չեն արժևորվում եւ իրականություն չեն դառնում, ու Ադրբեջանը շարունակում է իր ահաբեկչական քաղաքականությունը հայերի եւ հայ ժողովրդի նկատմամբ, եւ նաեւ ուզում եմ արձանագրել, որ միջազգային մեր գործընկերները պետք է հրատապ այս առնչությամբ իրենց արձագանքը հայտնեն, որովհետև եթե մենք այս դեպքերը սկսենք ուղղակի դիտարկել որպես սովորական պրովոկացիա կամ ասենք որ սադրանքեր անցավ գնաց, սա նշանակում է, որ նրանց կրկնությունը լինելու է շատ ավելի խորը եւ շատ ավելի հետեւողական։ Ավելին, այսօր նորից խրամորդում հայտարարվել է ադրբեջանցիների կողմից հայերեն լեզվով, որ պետք է դուրս գաք տարածքից, եթե ոչ բռնությամբ ձեզ կհեռացնենք ձեր ակավայրից, սա անթույլատրելի է, եւ հատկապես խաղապահների արկայության պայմաններում նման գործելավոճը խիստ կասկածահարույց է։ Եվ ուզում եմ նաեւ տեղեկացնել, որ մարտի 16-ից մենք մի քանի օրով աշխատանքային այց ենք ունենալու փաստահավաք առաքելությամբ Արցախ, եւ տեղում կփորձենք հասկանալ իրավիճակը, բայց այս պահի դրությամբ պետք է հայտարարել, որ պատերազմի նմանվող գործողությունները խիստ դատապարտելի են, եւ միջազգային հանրությունը պետք է իր խոսքը ասի։ Thank you.